Ամոթ և խղճահարություն, օգոստոսի 20, այո իմ որդիներ, պետք է պաշտպանվեք արհամարանքներից և պիտի փակվեք հանդիպանության առջև։ Երբեմն ես պետք է պաշտպանեմ իմ աշակերտներին իրենց ամոթից և ինքնահանդիմանությունից։ Իմ խեղճ Պետրոսը այդպես էլ երբեք չէր կարողանա անել իմ մեծ գործը կամ ինձ համար ապրելու համարձակություն ունենալ, եթե ես չպահեի նրան իմ սիրո ջերմությամբ։ Ես պետք է պաշտպանեի նրան ոչ թե երկնային հոր բարկությունից, որ համակ սեր է, ոչ արհամարանքից իմ թշնամիների, ոչ զայրույթից իմ բարեկամների իր ուրացության համար, այլ նրան պետք է պաշտպանեի իր անձի հանդեպ տածած իր ատելությունից։ Այսօր էլ, ինչպես այն ժամանակ, իմ աշակերտներն իրենց տկար անձի հանդեպ ունենում են ամոթի խղճահարության և արհամարանքի թունավոր զգացումներ։ Նրանք կարծում են, շատ հզոր ու քաջ են ինձ ծառայելու համար, կյանքը երբեմն հակառակն է ապացուցում։ Այս դեպքում է, որ ես պետք է պաշտպանեմ նրանց իմ սիրո վահանով, այլապես նրանք պայքարելու ու հաղթելու քաջություն երբեք չեն ունենա։ Բայց որպեսզի իրենց իրական անձի հետ այդ դեմ առ դեմ հանդիպումը կայանա, պետք է գան ամոթն ու խղճահարությունը։ Սակայն այդ հանդիպումը տեղի է ունենում կատարելություն տանող ճամփի վրա։ Բայց այս պետք է լինի ժամանակավոր հանգրվան միայն։ Ինչ օգուտ թիթեռնիկին իր զվարթուն թևերը, եթե նա իր զզվելի անցյալի մտածումների տակ կգած, հողին կարճած մնա։ Ուստի ես այսօր ահա ասում եմ ձեր երկուսին, որ պետք չէ անգամ մի վայրկյան մնալ մտքով անցյալի ձեր մեղքերի, սխալների, հանցանքների ու տգեղ սովորույթների վրա։ Դուք պետք է նմանվեք մրցասպարեզ ելած այն մարզիկին, որ վասկուղում ցած ընկնելով իսկույն ոտքի է կանգնում ու սլանում դարձյալ իր նպատակակետը։ Ինչ օգուտ, եթե վազորդը կանգնի ու սկսի ուսումնասիրել իր ընկած տեղը, ափսոսանքով ծնկներին զարկի, լաց լինի հետ ընկնելու համար, իր ձախողման և արգելքը չնկատելու իր կարճատեսության համար։ Դուք այլևս հետ մի նայեք, այս իբրև հրաման եմ տալիս ձեզ։ Նոր սկիզբ ու նոր իմաստ տվեք ձեզ ու բոլոր նրանց, ում հանդիպում եք։ Այլևս մի հիշեք ձեր կամ նրանց վրիպումները։ Անցյալի սխալները մտաբերելը նշանակում է հանդիպել ձեր լողալ արգելող ջրի հորձանքի։ Երբ ես իմ աշակերտներին երկու-երկու առաքելության ուղարկեցի առանց թղթերի, դրամի ու առանց երկու զգեստի, սա մի հրաման էր, որ պետք է գործադրվեր ոչ միայն բարացիորեն, այլ նաև բարոյապես։ Կյանքի ճամփորդության ընթացքում դենն է տեք այն ամենը, որ կարևոր չեն։ Մի կողմ թողնելով անտես արեք բոլոր խոչընդոտները, անցյալի թերացումները, ձախողված լինելու զգացումը, ճանապարհը անցեք առանց ծանր բեռների, թեթև սրտով։ Իսկ թեթև սիրտը նշանակում է իմ ներշնչող ազդեցությամբ ծանրաբեռնված լինել։ Ես սիրում եմ ձեզ։